Ողջույն, այսօր ես ձեզ մանրամասն կբացատրեմ, թե ինչ է պետք անել աշխատանք գտնելու համար։ Նախ պետք է տեղը չսթրվես, անընդհատ պրպտաս, մանգաս, տեսնես որ ոլորտն է քեզ ձգում, կարչես դրանից ու պոկ չգաս։ Ինչը քո հակով չի, խորդ կտամ չմտնես դրա մեջ, որովհետև ոչ մի բան դուրս չի գա։ Եթե աշխատանք գտար, ամենաառաջինը պետք է ուշադիր լինես, որ քեզ հանկարծ ընդեղ չֆրծնեն։ Հենց զգացի ֆրծում են, հոպ, հավաքի բոլորին բռիդ մեջ։ Եթե շեֆըդ քո վրա ջղայնանում է, չափերը անցնում է, խորհուրդ չեմ տա միանգամից վիճես հետը։ 7-ը չափի, 1 կտրի։ Որովհետև դու ես մարդ, մի օր էլ կարող է գիշերը դու кайֆերի մեջ լինես, առավոտ ուշանաս գործից։ Լավ չի լինի, չէ՞ որ շեֆըդ միանգամից մի խոսքով պետք է զգոն լինել։ Ուշադիր, եթե գործից լուրջ չվերաբերվեցիր, հանկարծ մատդ մատիտ չտվեցիր, անիմաստ սրվելու են հետդ ու ոնց պատահական ընդունվել ես գործի, այտենց էլ միամիտ գործից դուս ես դրնելու։ Այսօր այսքանը, ձեզ լավ օր եմ մաղթում, ինձ էլ ինչ տակ տակ, ուախ տակեր, ուախ, որա, դժվել է կարա։